Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարկովեդին ու այո, վերջապես իմ ալիքում դուրս է գալիս կրկին վլոգ։ Ուրեմն այսօրվա վլոգը տարբերվելու է մնացած վլոգներից։ Այսօր ես դուրս եմ եկել Ամերիկայի փողոցները ու ուզում եմ ձեզ ցույց տամ, թե մարդիկ ինչպես են պատրաստվում այստեղի ավանդական տոնին, Հալովինին, ինչպես են իրենց տները զարդարում։ Մի խոսքով ցույց կտամ ձեզ այստեղ փողոցները ինչպես են, քանի որ վստահ եմ, որ ձեզ շատ հետաքրքիր է։ Նաև մեկնաբանություններ շատ եք գրում կարոջանելի նկարի վլոգներ մոտը շատ լավ աստացում։ Ու ես ուզեցա նկարեմ, քանի որ ես էլ եմ շատ սիրում վլոգ նկարել ու հիմա ես կփորձեմ ձեզ հնարավորինս շատ ցույց տալ, թե ինչպես են այստեղ զարդարում տները, ինչպես են զարդարված։ Հուսով եմ ձեզ կհետաքրքրի։ Նախորդ վիդեոյում ես խնդրել էի ձեզ այն, որ հավաքեք 6000 լայք ու ժողովուրդ դուք դա արեցիք ընդամենը 2 օրում։ Ուրեմն այս վիդեոյի տակ ժողովուրդ ջան, ձեզ խնդրում եմ կամ առաջարկում եմ այսպիսի։ Ուրեմն այս վիդեոյի տակ դուք հավաքում եք 7000 լայք ու մյուս վիդեոն դուրս է գալի Հալովինի մասին, բայց ժողովուրդ ավելի լավն է լինում, ես դա նկարում եմ հենց Հալովինի օրը ու դուք կտեսնեք, թե այստեղ ոնց է անցնում Հալովինը։ Ու հիմա ես սպասում եմ 5 վայրկյան ու դուք իջնում եք այս վիդեոյի ներքևը ու սեղմում եք կարմիր նշանի վրա։ Ես ուղղակի ձեզ խնդրում եմ, կատարեք այդ գործողությունը։ Ներկա պահին ալիքում 66%-ը բաժանորդագրված չի ալիքին ու առանց բաժանորդագրվել նայում էին վիդեոները։ Ուրեմն ես ունեմ ձեզ մի մեծ խնդրանք, բաժանորդագրվեք ալիքին, օգնեք հնարավորինս շուտ հասնեմ 100,000 ինդայի, երազանքն է ուղղակի, որ ես ունենամ այդ արծաթե կոճակը։ Ու ես վստահ եմ ուղղակի, որ ձեր շնորհիվ օրերից մի օր այդ ոճակի ինձ հասնելու ու չգիտեմ այդ իմ կյանքի ամենաուրախ օրն է լինելու։ Այսօր սպասում եմ, եկեք այս վիդեոյի հետո դառնանք 60,000։ Ես հավատում եմ, որ դուք կարող եք անել հրաշքներ։ Առաջարկում եմ մի փոքր խոսանք Հալովինից, քանի որ այս վիդեոն հենց դրա մասին է։ Ես հիմա ցույց կտամ, թե ինչպես են այստեղ զարդարում տները։ Ուրեմն առաջին անգամ Հալովինը սկսել են նշել Իռլանդիայում մոտավորապես 2000 տարի առաջ։ Մարդիկ ցանում էին բանջարեղեններ ու տեսնում են, որ այդ բանջարեղենները փտում է, ու տեղի եկեղեցականները ասում էին, որ դա չար հոգիների գործն է, ու մարդիկ հակնում էին վախենալու շորեր, դուրս էին գալիս փողոցներով, քայլում էին ու այդպես վախացնում էին չար հոգիներին, ինչպես ես գիտեմ։ Ճիշտ ասած, ես չէի նշում Հալովին ընդհանրապես, կյանքումս մեկ անգամ եմ նշել Ամերիկայում, դա 2017 թվականն էր, ու դրանից հետո ընդհանրապես չեմ նշել։ Այս տարի, չգիտեմ, որոշել եմ նշեմ։ Շատերդ կասեք, դա քրիստոնեական տոն չի, ինչի ես նշում։ Կարող է Հայաստանում չեն նշում այդ տոնը, բայց ասեմ, որ եթե ստեղ ես տեղահավոր հավես անցնում, ու այս տարի որոշել եմ նշեմ հատուկ նրա համար, որ ձեզ համար մի հատ հետաքրքիր վիդեո նկարեմ։ Ուրեմն ինչպես տեսնում եք, այս տունը զարդարված այտենց, ու ես մենակ ցերեկը չեմ նկարում, խոսք եմ տալի, ես գիշերը գալու եմ հատուկ ես փողոց էլի նկարեմ ձեզ համար։ Գիշերը վստահ եմ ավելի հետաքրքիր կլինի, այսօր ես անպայման գիշերը վերադառնալու եմ ստեղ ու մի հատ էլ կադրեր գիշերը նկարեմ։ Այնտեղ էլի եմ ես տուն տեսնում, մի հատ ուզում եմ գնամ տեսեմ, ընդեղի չկա, շատ հետաքրքիր է ինձ։ Պատմում եմ ձեզ, թե ոնց է ստեղ անցնում Հալովինը։ Ուրեմն մարդիկ հագնում են ինչ-որ հետաքրքիր վախենալու շորեր կամ վախենալու շողակի հետաքրքիր կոստյումներ, դուրս են գալիս փողոցները ու ծեծում են անծանոթ մարդկանց դռները, ասում են Happy Halloween, ու այդ մարդիկ արդեն գիտեն ավանդական ձևով, նրանց տալիս են կոնֆետներ։ Օրինակ 2017 թվականին իմ մոտ հավաքվել էր 6 կիլոգրամ կոնֆետ, դուք պատկերացնում եք։ Այս տարի ես հուսով եմ, որ ավելի շատ կարող եմ հավաքել։ Ինչ հետաքրքիր կադր, բռնցրեցի ավտոն, ավտոը փակել են ճանապարհը ու նկարվում են BMW-ի սիրահարներ, մի հատ արձագանքեք, նայեք BMW-ը։ Հենց հիմա մեկնաբանությունների բաժնում գրեք, դուք սիրում եք BMW թե ոչ։ Օրինակ իմ ամենասիրած մեքենայից մեկը հենց BMW-ն է։ Մի քանի օր առաջ ստեղով անցնելուց աչքովս մի հատ տուն անգել, հիմա այդ տունն է մանգալիս, որտեվ կոնկրետ չեմ հիշում որտեղ էր։ Ուրեմն մի հատ շատ մեծ տուն էր, ամբողջովին սև կտորով ծածկած էր, ու հիմա քայլում ենք, որպեսզի գտնենք այդ տունը։ Այնա ես արդեն նկատեցի այդ տունը, ժողովուրդ։ Որոյ, ի՞նչ լավ են զարդարը։ Հլստեն այդ ժողովուրդ, Star Wars կինոնով ատես է։ Ոստեղ Star Wars-ի հերոսների գերեզմաններն է, ոնց հասկացա։
ժողովուրդը մի հատ քնցնում եմ ստեղ նայեք։ Բայ քորո։ Որ էս ինչ լավ է սարքել։ Օրո, հլը տունը։ Բայ քո։ Օրո, լավ էս տունը չէի տեսել այսի, վերջն է այսի ուղակի։ Չէ, էսի բայց արդեն ծայրա հեղություն է էս մի բանը։ Բայ քո։ Հենց ստեղ նայեք, էլի խնդրում եմ, վերջնա պրոստը։ Սենց մի հատ հերվից ցույց տամ, դուք հասկացեք։ Չգիտեմ էսի ում տունն է, բայց ոնց հասկացա, Հալոուինի մեծ ֆանա դա այդ տանտերը։ Ոնց սենց գցում բռնում եմ, չեմ հասկանում, քանի օր կարա մարդ զարդարած լինի ես։ Չգիտեմ էսի քանի օրվա թե քանի ամսվա աշխատանքը մի հատ ստեղ էլի խնդրում եմ։ Մի հատ ստեղ նայեք ինչ եմ նկատել։ Վերսաչի ակնոցները դուրսը կախած։ Էս ինձ։ It's so cool. Ես տանտեր նայեք էլ։ Oh shit. Okay. You got me there. Yeah, tonight there's a contest tonight for City of Burbank for Halloween decorating. So tonight is, oh, tonight. Judging. Oh. Yeah. I will come tonight. All right. Elnek tanter inch beretsi ogovort, les glukhnere naik uaki. Uaki chigitem es. Et tsaya hegutuna uaki, chem kara asem. Ես մարդը ասեց մեզ, որ սա ինքը չի արել, այլ իր ձեռքով պատրաստել է։ Չգիտեմ, այդ ուղղակի անհնարին մի բան է, որտեվ ասենց չգիտեմ, կարող է տեսախ ցիկով չերևա թե ինչ առելի աշխատանք է ստեղ արած, բայց իսկական զարմանալի է, որ ասենց նայում ես ամբողջ տանը։ Լինչ անում տանտերը, մտերա տակը մեզ զարմացնում։ Այ վերջն է։ Այս մարդը ասեց, որ այս գլուխները ամեն մեկը արժե $1000, ու նա ասաց, որ այս գլուխներն մարդիկ օգտագործում են ֆիլմ արտադրության մեջ, ասես որ կպնում ես ոնց որ իսկական մարդու ձեռք տաս, նույնիսկ մազերն է բնական։ Նա ասում է, այստեղ որոշ բաներ շատ-շատ թանկարժ են, իսկ որոշ բաներ էժան, նա գնել է ինչ-որ մատերիալներ ու փորձել է իր ձեռքով պատրաստել։ Ուրեմն ես մարդը ասեց այսօր 3-ը 6:30-ից դες կսպասեմ այստեղ, այստեղ հավաքված են լինելու շատ մարդիկ ու ցուցահանդեսի պես բանա լինելու ստեղ, ու հուսով եմ շատ հետաքրքիր կլինի 3-ը, ավելի հետաքրքիր կլինի, բոլոր լույսերը արդեն միացրած կլինի, ես անպայման գալու եմ, որպեսզի նկարեմ ձեզ համար։ Ես մարդը նույնիսկ ասում է, որ մրցույթ է լինելու, ուրեմն անցած տարի հենց իր տունն է հաղթել, ու ասում է, որ այս տարի հույս ունի, որ հենց իր տունը կհաղթի, ու ինչքան հասկացա հենց այսօր այդ օրը, այդ մրցման օրը, ես անպայման այստեղ եմ լինելու 6:30-ից, որպեսզի ձեզ համար նկարեմ։ Այնպես որ մի հեռացեք, մնացեք մինչև վերջ ինձ հետ, ու հուսով եմ սա լինելու իմ ալիքի ամենայն որ լավ վիդեոն ու ամենաանսովոր։ Սա է այդ տունը, որի մասին ասում էի, որ ամբողջովին սև կտորով է ծածկված։ Չնայած այն տունը տեստելուց հետո էլ չգիտեմ ոչ մի բան աչքիս չի գալի, բայց ես էլ իսկականից շատ լավ են սարքել ու շատ են աշխատել վրան։ Հիմա ես դες ցույց կտամ։ Այս տունն էլ իր յուրահատկությունները ունի, չգիտեմ, ամեն մեկը իր յուրովին ձևով ինձ զարմացրեց։ Օրինակ այստեղ խնդրում եմ մի հատ ստեղ նայեք, ջուրը կարմիր գույնի է գալիս։ Օ, մի հատ այստեղ նայեք, խնդրում եմ։ Ոայ լավ է լի ժողովուրդ, էս ի՞նչ է։
չգիտեմ ժողովրդի տպավորություններից ոնց արտահայտեմ, չեմ պատկերացնում ուղղակի մարդը ոնց կարա քնի նման տան մեջ։ Ես առաջարկում եմ հենց հիմա գնամ տուն արդեն, որ հանգստանամ ու այստեղ վերադառնամ ժամը 6:30, որպեսզի ձեզ համար նկարեմ։ Այն մարդը, ինչպես հիշում եք, ասաց, որ մրցույթ է լինելու 6:30, մի խոսքով թեժ է լինելու, մի հեռացեք, մնացեք ինձ հետ ոչ վերջ, բաժանորդագրվեք ալիքին, եթե դեռևս չեք բաժանորդագրվել, մեկ անգամ եմ կրկնում, իմ երազանքներից մեկն է, որ հնարավորին շուտ հասնեմ այդ թվին 100,000, ու ես հույս ունեմ, որ ձեր շնորհիվ մեկ օր այդ իմ երազանքը կիրագործվի։ Այ հիմա ես արդեն գնացի տուն, որպեսի վերադառնամ երեկոյան։ Արդեն տանից դուրս եմ եկել այս գեղեցիկ տեսարանով, քայլելով գնում ենք դեպի այդ տան մոտ։ Հուսով եմ մեզ լավ բան է սպասվում, չգիտեմ, ինձ թվում է վերջն է լինելու այս գիշերով։ Արդեն հասնում ենք, ուզում եմ հնարավորին շուտ տենամ այդ տունը, չեմ դիմանում։ Արդեն լույսերը տեսնում եմ հեռվից ժողովուրդ։ Հասանք ժողովուրդ։ Ահա, եկա։ The vloggers from Armenia. He has a lot of followers. Yeah, hi. So, welcome to the laboratory. This is Frankenstein's castle and laboratory. I want you to meet a few people. This is my evil subject, Igor. Reigns, master. Yes. Oh, master. Yes. Do what I have taught you. What does this switch do here? Oh, Igor, don't. Not that switch. I told you several times. Never that switch. This is where our lives, where we create life. Today we have a mummy. I will activate the power switch. 3, 2, 1. There we go, the power. Come to life, please. Come to life. It's alive. Բայց ես լավ աստեղ անցնում ժողովուրդ, չի պատկերացնում։ Ու սա դեռ Հալովինի օրը չի, ես պատկերացնում այդ օրը ինչա լինելու։ You will make the evil concoction. Միածտեղ նայեք հեռվից ինչ սիրուն է այս տունը։ Չգիտեմ ժողովուրդ, ձեզ դուր գալիս է, այս ամենը մի հատ խնդրում եմ մեկնաբանությունների բաժնում գրեք ձեր կարծիքին, շատ է հետաքրքրում։ Արժեր sense վիդեոն է կարել թե չէ։ Սպասում եմ ձեր լավ կարծիքներին։ Թեկուզ վատն է լինի, գրեք ձեր կարծիքը, ես սիրով կարդում եմ ձեր գրած բոլոր կարծիքները։ Ես ուղղակի ուզեցած ձեզ ցույց տամ դեպի ոնց ազդում Halloween-ը, ու էսը Halloween-ն չի, հենց մի քանի օր կա Halloween-ն ու այսպես պատրաստվում են։ Բայց ես խոսք եմ տալիս ձեզ, եթե այս վիդեոյի տակ հավաքեք 7000 like,
ապա ես նկարելու եմ հենց Halloween-ի օրը վիդեո, հենց որ սպասում եմ ձեր լայքին, եթե իհարկե ցանկանում եք։ Ժողովուրդ եկան այդ մարդիկ, որոնք պետքա հենց հիմա գնահատեն ու ասեն, թե այս տունը արդյոք հաղթելու է այդ մրցույթում, թե ոչ։ Եվ սա այդ ավտոբուսն է, եթե այս տունը հաղթի, ապա այս տանտերը հանդիպելու է քաղաքապետի հետ, և քաղաքապետը անձամբ նրան տա սերտիֆիկատ։ Թատրոնն են սարքել ժողովուրդ։ Եվ են սրանք են հետ մարդիկ, որոնք հենց հիմա ուն կնդրելու են այս թատրոնը։ Բայց նայեք էլի, կազմակերպողը սովորական տանտերա, ոչ ինքը դերասանա, ոչ ռեժիսորա, ինչ է էլի սարքե, մի հատ խնդրում եմ ավելի։ Ու սենց այդ ավտոբուսը գնաց որպեսի նայի արդեն մնացած տները ու վերջում կգա կասի, թե ով էր հաղթողը։ Ուսում եմ, որ հենց այս տունը կհաղթի, որտեղ մենք արդեն ընկերացել ենք այս տանտիրոջ հետ։ Սա այդ երկրորդ տունն է, ինչպես հիշում եք, այն որ շատ դրվաններից արյուն էր գալիս։ Էսա հասա։ Այս մի տունը գունային համադրություններն են սիրուն արել ճաշակով, իսկ այնտեղ տարբեր գույներ իրար վրա են լցրել խառը։ Այս դա գիշերում նայեք ավելի լավ է սենց։ Մեկնաբանությունների բաժնում անպայման գրեք, թե որ մի տունը ձեզ ավելի շատ դուր եկավ, ես սիրով ընթերցում եմ ձեր բոլոր գրած մեկնաբանությունները, դենց մեկնաբանություն չկա, որ ես բաց թողնեմ, այնպես որ կսպասեմ ձեր մեկնաբանություններին։ Օ, այսինչ լավ լույս է եկեք, այսպես մնանք ես խոսամ։ Ու չենք մոռանում հավաքել 7000 լայք, հենց հավաքում ենք 7000 լայք, միանգամից դուրս է գալի նոր վիդեոն Halloween-ի մասին, արդեն հենց Halloween-ի օրը ես կնկարեմ այդ վիդեոն։ Բաժանորդագրվեք ալիքին, օգնեք ժողովուրդ հասնեմ 100000-ին, հավատացեք, որ ամեն ինչ դեզայնց է կախված, նույնիսկ մեկ մարդը իմ համար շատ կարևոր է, այնպես որ խնդրում եմ մի անտեսեք այս իմաստները, իջեք ներքև ու սեղմեք կարմիր նշանի վրա։ Ես հավատացեք, որ ձեզ այն շատ շնորհակալ կլինեմ, ու ին վիդեոները ավելի շուտ դուրս կգան, քանի որ ես ոգևորվում եմ, երբ տեսնում եմ, որ դուք ակտիվորեն բաժանորդագրվում եք ու լայքում եք ին վիդեոները, ու ին վիդեոները ուզում եմ հնարավորինս շուտ անեմ, նենց որ անպայման բաժանորդագրվեք, դե ինչ կհանդիպենք։